Ադրբեջանի և Թուրքիայի սանձազերծած 44 օրյա պատերազմի հետևանքով Արցախը առերեսվել է բազմաթիվ մարտահրավերների և խնդիրների։ Դրանց վերանումը ու միասնական համազգային ջանքերը միայն ունակ կլինեն մեղմելու ծանրագույն հետևանքները, որոնց պայմաններում ապրում է հայկական պետականության մասնանդիսացող Արցախի հանրապետությունը, նրա քաղաքացիները։ Պատերազմի արդյունքում ստեղծված իրավիճակում առաջնահերթ խնդիրներից է Արցախում հայ բնակչության գոյության ապահովումը, որի հետ սերտորեն կապված են կենսական պայմանների, ենթակառուցվածքների, բնակֆոնդի վերականգնման և այլ հարցեր։ Ամենածանր կորուստների շարքում մարդկային կորուստներն են։ 44 օրյա պատերազմում զոհվել է Արցախի հանրապետության 742 զինծառայող, Արցախի քաղաքացիություն ունեցող 45 զինծառայող մինչ օրս համարվում են անհետ կորած, սպանվել է 80 քաղաքացիական անձ, որոնցից 42-ը թիրախային հարվածների հետևանքով, գերեվարման մեջ են 38-ը։ Պատերազմի արդյունքում ունենք թվով շուրջ 42,000 տեղահանված, որոնցից 38,154 քաղաքացի զրկվել է բնակավայրից և անշարժ գույքից։ Տեղահանվածներից 15,000-ը Ստեփանակերտում են գտնվում, 5,000-ը Արցախի հանրապետության շրջաններում։ Նրանց բնակարանով ապահովելու համար արդեն իսկ ունենք վարձակալության 3,000 պայմանագիր, 1,960 մարդ ապրում են հյուրանոցներում։ Նախատեսվում է մինչև տարեվերջ Ստեփանակերտում կառուցել 300 բնակարան տեղահանվածներին տեղավորելու նպատակով, նաև շրջաններում չբնակեցված տներն են ներառվելու այս ծրագրով։ Պատերազմի արդյունքում հակառակորդին է անցել Արցախի հանրապետության 192 բնակավայր, որոնցից 185 գյուղ, 7 քաղաք։ Արցախի հանրապետության այս պայն ունի բնակֆոնդի ավելացման սուր կարիք, որոշ ծրագրեր արդեն իսկ մեկնարկել են և նախատեսվում են մինչև տարվա վերջ ավարտին հասնել մոտ 300 տան կառուցման հարց։ Պատերազմի արդյունքում մեծ վնասներ են կրել Արցախի հանրապետության ենթակառուցվածքները, մասնավորապես էներգետիկ համակարգում 36 գործող հեկերից մնացել է ընդամենը 6-ը։ Լուրջ խնդիրներ կան հեռահաղորդակցության ոլորտի հետ կապված, նրանց կրած վնասները նախնական տվյալներով կազմում է մոտ 42 միլիոն 600 հազար դրամից ավել։ Պատերազմի հետևանքով լրջորեն տուժել են 1226 տնտեսվարող սուբյեկտներ, որոնք գործներություն էին իրականացնում Ադրբեջանի կողմից այդ զատված շրջանների տարածքում։ Գյուղատնտեսական նշանակության վարելահողերի 75%-ը պատերազմի արդյունքում անցել է թշնամուն։ Ենթակառուցվածքներից տուժել են նաև ջրագծերը ու ջրմանախպյուրները, վնասը կազմում են 101 միլիարդից ավել։ 44 օրյա պատերազմի արդյունքում լուրջ վտանգի տակ է հայտնվել Ադրբեջանի վերահսկողության անցած տարածքներում գտնվող հայկական պատմամշակութային ժառանգությունը։ Վտանգված է մոտ 2,000-ից ավել հուշարձանի ճակատագիրը, այդ թվում 13 վանական համալիր, 122 եկեղեցի, 52 ամրոց, 523 խաչքար։ Արցախի կորսված տարածքներում են մնացել 127 դպրոցական գրադարաններ, 12 թանգարան, ավելի քան 20,000 նմուշներով։